գործընթացի ընդունումը պայմանավորված է քրեակատարողական հիմնարկներում պահվող դատապարտյալների և կալանավորված անձանց բնակության կոմունալ կենցաղային պայմանների բարելավմամբ, մասնավորապես Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկում արտաքին և ներքին ջրահեռացման ցանցերի, դատապարտյալների հիվանդանոց Աբովյան Կոշ հրազդան քրեակատարողական հիմնարկներում արտաքին և ներքին ջրամատակարարման և ջրահեռացման ցանցերի կառուցման և կապիտալ վերանորոգման անհրաժեշտությամբ։ Մասնավորապես կառավարության 2018 թվականի մարտի 22-ի 304-ն որոշմամբ Նուբարաշեն ԿԿ-ի արտաքին և ներքին ջրահեռացման ցանցի վերակառուցման համար հատկացվել էր 39.618.700 դրամ, որից 2018 թվականի ընթացքում կատարված աշխատանքների դիմաց վճարվել է 19.785.500 դրամ, մնացած 19.833.200 դրամը վերադարձվել է պետբյուջե։ Ըստ այդմ նախատեսված շինարարական աշխատանքները ավարտելու համար 19 թվականին անհրաժեշտ է կառավարության պահոստային ֆոնդից հատկացնել ևս 12.580.900 դրամ գումար։ Պետական բյուջեից քրեակատարողական համակարգի պահպանման համար վերջին 10 տարիների ընթացքում կապիտալ վերանորոգման նպատակով հատկացվող միջոցների բացակայության պատճառով մի շարք քրեակատարողական հիմնարկներում կոյուղագծերը գտնվում են վթարային վիճակում և վթարվելու դեպքում կարող են հակասանիտարական և համաճարակային իրադրություններ առաջացնել։ Եթե կհիշեք, այս նախագիծը ևս մեկ անգամ կառավարության նիստում քննարկվել է և մենք հետ ենք վերցրել, քանի որ պետական վերահսկողական ծառայության կողմից արձանագրվել էին որոշակի չարաշահումներ, հիմա մենք լրացիչ միայն այն գումարն ենք ուզում, որը որ նախատեսված չէր, այսինքն նախորդ անգամ այդ գումարները չեն օգտագործվել, դրա դիմաց աշխատանքներ չեն կատարվել։ Իսկ դատապարտյալների հիվանդանոց ԿԿ-ի արտաքին ներքին ջրամատակարարման և ջրահեռացման համակարգի ցանցի վերանորոգման սանհանգույցների և բաղնիքի վերանորոգման աշխատանքների համար նախատեսվում է 44.382.680 դրամ, Աբովյան ԿԿՀ-ի ներքին ջրամատակարարման արտաքին և ներքին ջրահեռացման համակարգերի ցանցերի վերանորոգման սանհանգույցների և բաղնիքի վերանորոգման աշխատանքները 65.733.780 դրամ, հրազդան ԿԿՀ-ի արտաքին կոյուղագծի վերանորոգման աշխատանքների համար 9.453.450 դրամ, Կոշ ԿԿ-ի արտաքին և ներքին ջրահեռացման համակարգի ճաշարանի վերանորոգման աշխատանքների համար 44.555.350 դրամ։ Նշեմ նաև, որ նշված վերանորոգման և կապիտալ շինարարության աշխատանքների կատարման համար անհրաժեշտ կլինի 19 թվականի պետական բյուջեի պահոստային ֆոնդից հատկացնել ընդհանուր առմամբ 176.706.200 դրամ։ Նուբարաշենում այն աշխատանքները, որը փաստացի կատարվել են, հետևյալն է, ամբողջությամբ կառուցվել է ջրահեռացման արտաքին օղակը, տեղադրվել են դիտահորերը, տեղադրվել են ջրահեռացման խողովակները, իրականացվել է հողի հետ լիցք։ Դեռևս անհրաժեշտ է կատարել այս գումարի շրջանակներում ԿԿ-ի առաջին հարկի խողովակաշարը անհրաժեշտ է փոխարինել ավելի մեծ դրամագծով խողովակաշարով, փոխարինված խողովակաշարն անհրաժեշտ է միացնել արտաքին օղակում տեղադրված նոր դիտահորին։ Նշեմ նաև, որ անձամբ այցելել եմ Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկ և պահման պայմանները կարելի է բնորոշել որպես ոչ մարդկային, մասնավորապես առաջի հարկում գտնվող այդ հատվածում խոհանոցի մոտ ամբողջ խողովակները հոսում են, այսինքն քայլելիս նույնիսկ գուշապետ լիներ, որ չկաթա և հոտը և սանիտարական վիճակը խիստ մտահոգիչ վիճակում է, չնայած որ նախատեսել ենք, որ Նուբարաշեն քրեակատարողականի և դատապարտյալների հիվանդանոցի փոխարեն Սիլիկյան թաղամասում նոր քրեակատարողական հիմնարկ պետք է կառուցվի, և այդ մասով ևս ներկայացրել ենք արդեն նախագիծը, այնուամենայնիվ հրատապ ենք համարում այսպիսի գործողությունները կատարելը, որովհետև պահման պայմանները խիստ բացասական են դատապարտյալների համար։ Շատ լավ, իսկ այս աշխատանքները այս տարի նախատեսում ենք ավարտել ձեր տարակած։ Մրցույթ պետք է հայտարարենք, այդ գնաց ուրեմն, ինչքան հնարավոր է շուտ պետք է հասցնենք կատարել։ Այն նոր քրեակատարական հիմնարկ երևի ավելի շուտ կկառուցենք։ Խնդիրը այն է, մրցույթով ուրեմն էթել է։ Խնդիրը այն է, որ պետական վերահսկողական ծառայության արձանագրած չարաշահումներից ու դրանից առաջ գնման արդյունքում հաղթող ճանաչված ընկերությունը, եթե չեմ սխալվում, ներառված է գնման պրոցեսին մասնակցելու իրավունք չունեցող սուբյեկտների ցանկում, սև ցուցակում, այսպես կոչված,
եւ չի կարողել շարունակել գործառույթների կատարումը։ Այդ գնումների օրենսդրությունը ինչ երբ ենք փոխում։ Ես հիմա սենց եմ հասկանում, կամ պետք է աշխատանքներ չանենք, կամ պետք է աշխատանքներ անենք լուրջ չարաշահումներով, ուրիշ տար, չէ՞, տեն չի։ Դե կներեք, պարոն վարչապետ, պետք է աշխատանքներն անենք կազմակերպված։ Այսինքն հիմա, ինչպես որ նախորդ մի քանի անգամ արդյունքել է, դուք անդրադարձել եք, մենք պետք է սկսենք մտածել մյուս տարվա մեր գնումների ծրագրերի մասին։ Այսինքն այդ դեպքում միակ խնդիրը կառաջանա արտակարգ իրավիճակներով պայմանավորված կամ հրատապարծերի, որը էլի կարգավորված է, այսինքն եթե հրատապ լուծման կարիք կունենա, բայց այդտեղ ամբողջ արցանանում է, որ այդ խողովակներից նոր չի սկսել հոսել։ Այսինքն դա հոսելնա տևական ժամանակ էլ էր հոսում։ Հետևաբար բանը ձեր եզրակացությունը ինչու՞մ։ Այդ եմ ասում էլ ես ուրիշ բան չեմ։ Գտակ, պարոն վարչապետ, այս անգամ բնականաբար գնման պրոցեսը, եթե օրենսդրությունը թույլ տա ու ասեմ բացառիկ դեպքերից մեկը կլինի, կարող ենք քննարկել մեկ անձից կատարելու եղանակը, բայց վստահեցնում եմ, որ պատշաճ հսկողություն կլինի աշխատանքների նկատմամբ եւ այս անգամ վերջնական լուծում կլինի տրամադրվող գումարով առնվազն այդ տարական սանիտարական։ Իմիջիալով, երբ որ ասում ենք, որ պահման պայմանները, այդ պահման պայմանները մեր ըստ էության բոլոր քրեակատարական համարյա բոլոր քրեակատարական հիմնարկներում այդպիսին են, մենք ուրիշ պրոբլեմ էլ ունենք։ Մեր քրեակատարական հիմնարկների մի մեծ մասը Հայաստանի օրենսդրությամբ սահմանված չափանիշներին ընդհանրապես չի համապատասխանում։ Այսինքն այն ինչ որ օրենքով նախատեսված է քրեակատարական հիմնարկ, իրականում քրեակատարական հիմնարկ չի, ուղղակի պարսպապատված ինչ որ տարածքա, որտեղ ինչ որ տենց գետոյական վիճակ է, ավելի շատ քան թե քրեակատարական հիմնարկ, այնպես որ այս խնդիրը շատ ավելի խորն է եւ պետքա մենակ ձեր նշած երկու քրեակատարական հիմնարկները չէ, որ այս տրամաբանության փակման ենթակա են, այլ շատ ավելի լայն շրջանակ քրեակատարական հիմնարկների։ Շատ լավ, խնդրեմ հարցեր։ Չկան հարցեր, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։